Կապանի փոքրիկ մի անկյունում արդեն 50 տարի ամեն օր կոշիկ է նորոգում քաղաքում շատերին հայտնի կոշկակար Հենոն։ Նա իր գործում հմուտ վարպետ է, ձեռագիր ունի և ամենահնամաշ կոշիկին անգամ կարող է նոր տեսք տալ։ Նորոգման պարագաներ, մշտապես հնչող երաժշտություն, ընթացքը վերահսկող ժամացույց, կոշիկը պատրաստ է։ Պիտի արեստավորը իմանա ինչպես է կառուցվում ցանկացած կոշիկ։ Եթե կոշիկը դու գիտես ոնց է կառուցվել, դու կարաս ճիշտ նորոգես։ Իսկ եթե դու չգիտես ինչպես է կառուցվել այս կոշիկը, ոնց են կարել, այս կոշիկի ներսում ինչ է տեղադրված եւ այլ եւ այլ, այ դու չես կարա այդ կոշիկը նորոգես ճիշտ։ Կոշկակարի գործում շատ բան անել պետք չէ։ Պարզապես հարկավոր է հաճախորդի հանդեպ բարյացակամ վերաբերմունք։ Իր գործում աշխատասիրություն դնելով այսօր նա շատերի հարգանքին է արժանացել։ Ժամանակի հետ նորոգման մեթոդներն են փոխվում, բայց փորձառու մասնագետը չի հոգնում, բավարարված ու գոհ են հաճախորդները։ Ես առավոտից սիրիկում ոտիրա աշխատում, կանգնածում աշխատած։ Ես 35 տարի է կանգնածում։ Կանգնելու ժամանակ տեսի մի երաժշտություն ես անջատացում, ինձ երաժշտությունը բավարարում է, դզում է երաժշտությունը, ինձ էներգիա է տալիս, հետո կանգնած որ աշխատում ես, քո մեջ էներգիա առաջանում։ Ես իրիկուն մարդ կար մոտիկացավ, արավ մա դու հոգնում չես, արավ ասում, որ համոտ չինի, ես ինչև առավոտ կաշխատիմ, ճիշտ հասկացի, դա համկյալիս է, սիրելուր է, ճիշտ հասկացի, ստը փողի հարց չի, ստը հարցը նրանում է, որ դու ինձանա գողքինիս, հասկանում ես, ես քեզ խոստացը պայես ուշ չանիմ։ Լավ կոշկակարը, եթե նախ առաջինի ինքի իրեն ա սիրում ու հարգում, ու տրան պլյուս հաճախորդի հետ պետք է կարողանա շփում ունենալ։ Հենրի Կոհանջանյանը սկզբում այլ մասնագիտություն էր ընտրել, սակայն երբևէ չի աշխատել։ Չնայած դժվարություններին հաջողության է հասել ինքնուրույն։ Ավարտել եմ լեռնային տեխնիկոմը, լեռնային էլեկտրոմեխանիկ։ Ավարտել եմ հաշվիչ էլեկտրոնային ուսումնարանը, էլի տենց ունեմ դիպլոմ, էլի տենց, բայց դրանք չի կիրառվում, պարզապես գործի տեղ էլ, դա պետք է գալիս էներգիա հետ, հոսանքի հետ գործում անում, գիտեմ որ ինչ կարելի է, ինչ չկարելի, ինչ կարելի է, էդ էլ է, էլի պտկա գալիս մի։ Ես ու հայրս ենք աշխատել 25-30 տարի, հիմա էլ ես ու տղաս ենք աշխատում, ինքն էլ շատ պրոֆեսիոնալ, ինքն է ուժեղ կոշիկի կոսմետոլոգ է, որ ցանկացած քերծվակ, ցանկացած գործ անում է առանց խնդրի։ 67-ամյա հերոսը վստահ է, կոշկակարի գործով կարող ես տուն պահել։ Աշխատանքում կարևորում է նաև հումորը, հետաքրքիր դրվագներ է հիշում։ Գալիս է, ասում է, բա գիտես ինչ եմ արել, ասում է, ինձ ասել են, որ կոշիկը լայնացնելու համար դիր խալաձելնիկում էլի, ասում եմ, ինչի, բայց փոլգով փաթաթել ես, ասում է, չէ, ասում դե փոլգով փաթաթես կոշիկը, հետո դնես մարազիլկեն, ասում, խալաձելնիկի մեջ չդնես, էլի, հա, հենց արդեն ինքը թողանում գնում, բայց դե ամոթը կանչում եմ, ասում, ջանի մտա, ես հումոր եմ արել, էլի տենց բան չի լինում։ Իր գործում ոսկե կանոն կա, ամեն ինչ անել հոգուտ հաճախորդի, միայն թե կոշիկը բերեն մաքուր վիճակում։ Զորով եմ սովորացրել, զորով հետ եմ տալիս, ես չեմ ընդունում, կոշիկը պիտի լինի մաքուր վիճակում, որտեղ կոշիկը ես սա գրկում եմ, կոպիտ ասած շոյում եմ, որպեսի գործը ստացվի, մինչև ես բայեմ շորս խիկեղտոտվի, հետո եւ այլն, էլի չէ, չէ, ես պարտավորացնում եմ, դաժե հիմի էլ կամ մարդիկ, դաժե ջահելները բերում եմ, հենց տոպրակից հանում, ասում եմ դիր տոպրակում, ասում դնում, ասում ախի, ասում տանում ես մաքրում, հետո բերում կոշիկը։ Դեռևս հանգստի անցնելու ցանկություն չունի, մտադրված է մինչև 80-ն աշխատել։